Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք թեմատիկ զրույցների ավանդույթ ունենք դա կազմակերպելով շաբաթը մեկ անգամ պարբերականությամբ, եւ այս շաբաթ արդեն եղել էր թեմատիկ զրույց, սակայն հաշվի առնելով այն իրողությունը, որ վաղը օգոստոսի 23-ին լրանում է Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթղթի անկախության հռչակագրի ընդունման 34-րդ տարեդարձը, ես որոշեցի այդ թեմայով հանդես գալ հատուկ թեմատիկ զրույցով։ Եվ ուզում եմ հիմա խնդրել բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ եւ հետևելու են այս եթերի ընթացքում, տարածել այս տեսանյութը, հետագայում նույնպես դա հնարավոր է անել, տարածել այս տեսանյութը իրենց Facebook-յան էջերում, սոցիալական տարբեր հաշիվներում, խմբերում։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ ավանդույթի համաձայն գործընկերություն է ձևավորվել հաճախ առանց պայմանավորվածությունների մի շարք լրատվամիջոցների հետ, եւ այս պահին 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքով իրականացնում է զուգահեռ ուղիղ եթերով հեռարձակում, իսկ հետագայում այս տեսանյութերը իրենց YouTube-յան ալիքների վրա տարածում են, ապահովելով մեծ դիտողականություն հայելի.am, ասեկոս.am, սիմոնյան.post.am, antifake.am, լուսաբան.am, pastinfo.am լրատվական կայքերը, իսկ հայկական երկրորդ հեռուստալիքը, որպես կանոն, պատրաստում է ռեպորտաժներ լրաբեր լրատվական թողարկման համար։ Ուրեմն այս թեմայի արդիականությունը պայմանավորված է վաղվա տոնի, վաղվա օրվա խորհրդով, օգոստոսի 23-ի անկախության հռչակագրի ընդունման խորհրդով։ Եվ ես շատ մեծ կարևորություն եմ տալի այսօր այս թեմայի շուրջ քննարկմանը, շատ երկար եմ պատրաստվել, նախապատրաստվել, որովհետև հիմա սկսել են քննարկումներ այս անկախության հռչակագրի շուրջ։ Գիտեք բոլորդ, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պահանջում է, որպեսզի Հայաստանը, հայ ժողովուրդը հրաժարվի անկախության հռչակագրից, մասնավորապես ընդունի նոր սահմանադրություն, որից բացակայի նախաբանում հղում է անկախության հռչակագրին։ Այս քննարկումները առավել արդյական են դարձնում հռչակագրի էության, դրա իրավական նշանակության, մեր հանրային կյանքում դրա դերակատարության, դրանից հրաժարվելու հետևանքների մասին, եւ ես ուզում եմ, որ ցանկացած մարդ, ցանկացած հայաստանի քաղաքացի լիարժեք պատկերացում ունենա այս փաստաթղթի նշանակության եւ կարեւորության մասին։ Դրան էլ միտված է այսօրվա մեր թեմատիկ զրույցը։ Սկսենք անկախության հռչակագրի պատմական եւ իրավական նշանակությունը։ Ուրեմն անկախության հռչակագիրը դա այն փաստաթուղթն է, որով ստեղծվել է այն պետությունը, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն, մեր պետությունը, որտեղ մենք հիմա ապրում ենք, որի քաղաքացիներն ենք մենք հանդիսանում, դա ինչ որ մի պահի ստեղծվել է, ինչ որ մի իրավական ակտով ստեղծվել է, այդ իրավական ակտը անկախության մասին հռչակագիրն է, այդ պահը 1990 թվականի օգոստոսի 23-ն է, դրանով է ստեղծվել այս պետությունը։ Լսեք, շատերն ասում են, չէ՞, Հայաստանի առաջին հանրապետություն, երկրորդ հանրապետություն, երրորդ հանրապետություն, չորրորդ նման համարակալում հանրապետությունների գոյություն չունի։ Պարզ է, որ 18 թվին ստեղծված պետությունը դա առաջին հանրապետությունը այն իմաստով, եւ տոնն էլ է տենց կոչվում առաջին հանրապետության նոր մայիսի 28-ը, որտեղ առաջին անգամ պետություն որպես Հայաստանի Հանրապետություն այդ ժամանակ է ստեղծվել։ Բայց դա չի նշանակում, որ ենթադրենք հայկական ԽՍՀ-ն, դա նույնպես եղել է երկրորդ հանրապետություն, ոչ, հայկական ԽՍՀ-ն առաջին հանրապետության 18-ից 20 թվականի հանրապետության իրավահաջորդություն չի ունեցել։ Հայկական ԽՍՀ-ն առհասարակ միջազգայինորեն ճանաչված պետական կազմավորում չի հանդիսացել, այն եղել է խորհրդային միության դաշնային սուբյեկտ, խորհրդային միության մաս կազմող հանրապետություն։ Դաշնությունները իրենց կազմ ունեն
տարբեր կարգավիճակ ունեցող սուբյեկտներ, հանրապետություններ, ինքնավար հանրապետություններ, մարզեր, ինքնավար մարզեր եւ այլն։ Հայկական ԽՍՀ-ն, ընդ որում, իդեպ ուզում եմ անվանումնել ուշադրություն դարձնել, ոչ թե Հայաստանի խորհրդային սովետական սոցիալիստական, այլ ոչ թե հայկական խորհրդային սովետական սոցիալիստական հանրապետություն։ Դա առանձին միջազգայինորեն ճանաչված պետություն չի եղել։ Եվ հիմիկվա մեր պետությունը դա էլ իրավահաջորդ չի հանդիսանում ոչ 18-ից 20 թվի հանրապետության, ոչ էլ հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության։ Այսինքն փլուզվել է խորհրդային միությունը եւ խորհրդային միության սահմանադրությունը նախատեսել է կարգ, որ իր կազմի մեջ մտնող հանրապետությունները իրավունք ունեն դուրս գալ խորհրդային միության կազմից եւ ստեղծել անկախ պետություններ։ Եվ ահա հայկական ԽՍՀ-ն, որը մինչ այդ որոշում էր կայացրել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հետ վերամիավորման մասին, այդ վերամիավորման արդյունքում ստեղծված խորհրդարանի 12-րդ գումարման հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի կողմից որոշում է կայացրել անկախ պետություն ստեղծելու մասին եւ անկախության գործընթաց մեկնարկելու մասին։ Եվ ահա այս պետությունը կոչվել է Հայաստանի Հանրապետություն, այսինքն սա նոր ստեղծված պետություն է, սա երրորդ հանրապետություն չի, ոչ էլ երկրորդը, ոչ էլ դրոպ 4-ը, չգիտեմ, 3 դրոպ 4-ը, այդպես բան չկա, այդպես համարակալում չկա, համարով պետություն չկա, կա Հայաստանի հանրա, հիմա աշխարհում գոյություն ունի ինքնուրույն սուվերեն միջազգայինորեն ճանաչված պետություն, որը կրում է Հայաստանի Հանրապետություն անվանումը։ Այդ ձևակերպումը առաջին անգամ տրված է անկախության հռչակագրով։ Սա ասում է, թե կարևորելու համար, թե ինչ փաստաթղթի է մենք գործ ունենք, սա սովորական իրավական ակտ չի հանդիսանում։ Սա պետություն ստեղծելու մասին ակտ է հանդիսանում։ Անփոփոխելի, երբևէ հնարավոր չի այդ հրճակագրի մի տար, մի բար, մի դրույթ անգամ փոփոխության ենթարկել։ Սրանով սկսել անկախության գործընթացը։ Սրա հիմքի վրա է եղել 1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեն։ Այսինքն Հայաստանը ոչ թե անկախությունը ձերքաբերել հանրաքվեով, այլ հանրաքվեով ժողովուրդը հաստատել է գերագույն խորհրդի կողմից դեռևս 90 թվականի օգոստոսի 23-ին կայացրած որոշումը, որում հաստատել է ավելի քան 96% կողմ ձայներով։ Այսինքն ժողովուրդը ասել է, որ այն որոշումը, որը 1 տարի առաջ օգոստոսի 23-ին կայացրել է գերագույն խորհուրդը, իրենք ճանաչում են այդ որոշման տրամաբանությունը, օրինականությունը եւ գնում են, այսինքն դա նաեւ ժողովրդի կողմից համարագրվել, բայց իրավական ակտը կայացրել է գերագույն խորհուրդը։ Ուրեմն անկախության հռչակագիրը, իր դրույթը իմ այս դրա հոդվածներին էլ առանձին կանդրադառնում, դա հիմք է հանդիսանում սահմանադրության ընդունման, սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու, ինչպես նաև պետական մարմինների գործունեության համար։ Այսինքն հնարավոր չի Հայաստանում նոր սահմանադրություն ընդունել կամ սահմանադրության մեջ փոփոխություններ անել եւ հրաժարվել անկախության հռչակը։ Դա բացառվում է։ Հիմիկվա մեր սահմանադրության նախաբանում էսա դա էլ կներկայացնեմ, հղում է կատարում անկախության հռչակագրին։ Դա ոչ թե սահմանադրությունը գրողների ցանկություններ, դա ոչ թե մեր ժողովրդի կամքն է որպես սահմանադրի, այլ դա անկախության հռչակագրի պահանջն է։ Ասում է, այս հռչակագրի հիման վրա կարող է ընդունվել սահմանադրություն, այս հռչակագրին պիտի համապատասխանի սահմանադրության եւ օրենքների մեջ ցանկացած փոփոխություն, այդ հռչակագրի գործունեությունը պիտի համապատասխանի բոլոր պետական մարմինների գործունեություն։ Եթե որևէ անհամապատասխանություն կա, ուրեմն դա այս պետությանը չի վերաբերում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը դա է նախատեսել։ Ուրեմն սահմանադրությունը, անկախության հռչակագիրը իրավական նշանակությունը դրա ավելի մեծ է, քան սահմանադրությունը։
Այեթե հիմա դուք մտնեք սահմանադրական դատարանի պաշտոնական կայք, բոլոր ժամանակներում ատենց եղը, հիմա կարող այս թեմատիկ զրույցից հետո դրանք բռնեն, փոփոխություններ կատարեն, դրանից բան պակասի, բայց մինչև հիմա ատենց է, ամեն դեպքում սքրինշոտերը արած պահած է, այնտեղ գրված է, ասենք նորմատիվ իրավական ակտեր բաժին կա, եւ ըստ կարեւորության իրավական ակտերը նշված են Հայաստանի անկախության մասին հռչակագիր, Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, սահմանադրական օրենքը, սահմանադրական դատարանի մասին ՍԴ աշխատակարգ։ Այսինքն, սահմանադրական դատարանը, երբ որ իր վերաբերող օրենսդրությունը, որով ինքը առաջնորդվում է, ունի հիերարխիկ կառուցվածք։ Առաջի տեղում, ամենաբարձր տեղում անկախության մասին հռչակագիրն է, հետո նոր գալիս է սահմանադրությունը, հետո սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը, նոր սահմանադրական դատարանի աշխատակարգը։ Նույնիսկ սահմանադրական դատարանն է ընդունում, եւ դա շատ տրամաբանական է, որ անկախության հռչակագիրը իր իրավական կարևորության իմաստով ավելի բարձր փաստաթուղթ է, բարձր նշանակություն ունեցող, արժեք ունեցող փաստաթուղթ է, քան սահմանադրությունը, որտեղ սահմանադրությունը պիտի համապատասխանի անկախության հռչակագրին։ Սահմանադրությունը պիտի բխի անկախության հռչակագրից։ Եվ եղել է պատմության մեջ որոշում, մասնավորապես հայ-թուրքական արձանագրությունների վերաբերյալ հարց, երբ որ ՍԴ-ն քննարկել է, իր որոշման մեջ էլ է ինքը հղում արել, ասում է, որ այս միջազգային պայմանագրի դրույթները չեն կարող այլ կերպ մեկնաբանվել, որ հակասեն անկախության մասին հռչակագրին։ Իսկ իր որոշման մեջ էլ է սահմանադրական դատան այլևս ամրագրել անկախության հռչակագրի իրավազորությունը եւ գերակայությունը սահմանադրության նկատմամբ։ Սա մեր պետության միասնական օրենսդրության ամբողջ անբաժանելի մասն է կազմում։ Հիմա ինչ է ասում մեր սահմանադրության նախաբանը։ Հայ ժողովուրդը հիմք ընդունելով Հայաստանի անկախության մասին հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքները եւ համազգային նպատակները իրականացրած ինքնիշխան պետության վերականգնման իր ազատասեր նախնիների սուրբ պատգամը, նվիրված հայրենիքի հզորացմանը եւ բարգավաճմանը, ապահովելու համար սերունդների ազատությունը, ընդհանուր բարեկեցությունը, քաղաքացիական համերաշխությունը, հավաստելով հավատարմությունը համամարտկային արժեքներին, ընդունում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այսինքն, սահմանադրությունը իր նախաբանում առաջին հղումը, որ կատարում է, դա Հայաստանի անկախության մասին հռչակագիրն է։ Նոր դրանից հետո հղում է անում, ուրեմն համազգային նպատակներին, ինքնիշխան պետության վերականգնման նախնիների սուրբ պատգամին, այսինքն մնացած միջազգային սկզբունքներին օրեն, առաջի հղումը դա անկախության հռչակագիրն է։ Եվ սա շատ բնական է, որտեղ պետությունը դրանով է ստեղծվել, այդ սահմանադրությունը այդ պետությանն է վերաբերում։ Հիմա կանք անկախության հռչակագրին, ի՞նչ փաստաթուղթ է դա եւ ո՞նց է դա ստեղծվել, իր պատմական զարգացումը, ընդունման։ Այդ փաստաթուղթը ընդունող մարմինը կոչվում է Հայաստանի Հանրապետության առաջին գումարման գերագույն խորհուրդ, բայց այդ խորհրդարանը, գերագույն խորհուրդը, առաջին գումարման գերագույն խորհուրդ անվանումը ստացել է հռչակագիրը ընդունելուց հետո, կազմավորման պահին, երբ որ ընտրվել է, այսինքն խորհրդային հայկական ԽՍՀ-ն ունեցել է խորհրդարան, դա կոչվել է գերագույն խորհուրդ։ Հայաստանի հայկական ԽՍՀ-ի այդ պատմության ողջ ընթացքում խորհրդային ժամանակներում ձևավորվել է 12 գերագույն խորհուրդ։ Այդ անկախության հռչակագիր ընդունող մարմինը, մինչև հռչակագիր ընդունելը, ձևավորվել է 1990 թվականի մայիսին, դեռ խորհրդային միություն չի փլուզվել, եւ ինքը կոչվել է հայկական ԽՍՀ 12-րդ գումարման գերագույն խորհուրդ։ Հենց ընդունվել է անկախության հռչակագիրը, օգոստոսի 23-ից արդեն այդ նույն մարմինը, նոր ընտրություններ չի եղել, նույն մարմինը, այսինքն 12-րդ գումարման գերագույն խորհուրդ ուղղակի անվանակոչվել է որպես Հայաստանի Հանրապետության առաջին գումարման գերագույն խորհուրդ։ Ոչ ոք
12-րդ գումարման հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի լեգիտիմությունը կասկածի տակ չի դրել, այսինքն խորհրդային պետությունում ձևավորվել է հանրապետության հայկական ԽՍՀ-ի օրենսդիր մարմինը, գերագույն խորհուրդը։ Եվ ինչն է հետաքրքիր, որ քանի որ մինչ այդ 89 թվականին ընդունվել էր որոշում հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշումը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միավորման մասին, դա եղել էր ավելի շուտ, քան գերագույն խորհուրդն է ձևավորվել։ Հետևաբար հայկական ԽՍՀ 12-րդ գումարման գերագույն խորհրդի նույննա Հայաստանի Հանրապետության առաջի գումարման գերագույն խորհրդի պատգամավորները ընտրվել են հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից։ Այդ ժամանակ ընտրությունները եղել են միայն մեծամասնական ընտրակարգով, այսինքն համամասնական ընտրություններ, կուսակցական ցուցակներով ընտրություններ չի եղել ընդհանրապես։ Երկրի տարածքը բաժանվել է մեծամասնական ընտրատարածքների եւ ամեն տարածքից ընտրվել է մի պատգամավոր։ Եվ այդ տարածքները ներառել է ոչ միայն հայկական ԽՍՀ-ի տարածքը, ոչ միայն Երևանը, Գյումրին, Աշտարակը, Արտաշատը, Ջերմուկը, Գորիսը, Վարդենիսը, Իջևան, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղը, այդ թվում Շահումյանի շրջանը։ Եվ շատ կարևոր է, որ այդ նույն ժամանակաշրջանում, երբ որ ձևավորվել է ադրբեջանական ԽՍՀ գերագույն խորհուրդը, դա էլ է, չէ՞, խորհրդային հանրապետություն, դա էլ իր պարլամենտնանոց է, իր գերագույն խորհուրդը, ադրբեջանական ԽՍՀ-ում Լեռնային Ղարաբաղի տարածքից պատգամավոր չի ընտրվել, այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պատգամավորները ընտրել եւ գործուղե հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդ, այլ ոչ ադրբեջանական։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ստեղծել են Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ վերամիավորման արդյունքում, նրանք այլ տարածքների վերաբերյալ որոշում չեն կայացրել, նրանք այլ մարդկանց կարծիքով չեն առաջնորդվել, նրանք կայացրել են որոշում այն տարածքների վերաբերյալ, որից իրենք պատգամավոր են ընտրվել, որի ժողովրդի կամքը իրենք արտահայտել են։ Եվ սա բացարձակ օրինական է։ Եվ ու դա միջազգայինորեն ճանաչվել է։ Ասենք պատկերացրեք, եթե գրած լիներ հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը եւ Սարատովի նահանգի մարզային խորհուրդը որոշում են ստեղծել մի պետություն, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Ո՞վ կճանաչեր այդ պետության լեգիտիմությունը։ Ոչ ոք։ Հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը եւ Կալիֆոռնիայի նահանգային խորհուրդը որոշում են ստեղծել պետություն, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Ո՞վ կճանաչեր այդ, ոչ մեկը։ Բայց ոչ ոք կասկածի տակ չի առել փաստը։ Կամ կարասեին, չէ՞, դու Կալիֆոռնիայից պատգամավոր ունեք ընտրված ձեր գերագույն խորհրդում, որ դուք դրա վերաբերյալ որոշում եք կայացնում։ Սարատովից պատգամավոր ունեք ընտրված ձեր որոշումը։ Բայց այս որոշումը կայացնողները, նրանք ընտրվել են այդ տարածքից, իրենց ժողովրդի կամքն են արտահայտել, իրենց պատգամավորական լիազորություններն են գործադրել։ Ես ստեղծել են պետություն, որի անվանումն է Հայաստանի Հանրապետություն, որի տարածքն է Հայաստանի հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը առնվազն, որովհետեւ այդ ժամանակ նոր պետություններ են ձևավորվել, ասենք օրինակ ստեղծվել է նաեւ ադրբեջանական Հանրապետություն, Վրաստանի Հանրապետություն, որի տարածքները որոշակի ասնելու համար այդ հարևան պետությունները միմյանց հետ պետք է կնքեին միջազգային պայմանագրեր, որոնք մինչ օրս կնքված չեն։ Եվ քանի դեռ այդ պայմանագրերը կնքված չեն, այդ պետությունը, ով ստեղծել է եւ իր անվտանգության համար երաշխիքներով միջավայրա ձևավորել եւ փաստացի իշխանություն ունեց այդ տարածքի վրա, դա այդ պետության տարածքն է, որը միջազգայինորեն ճանաչված է եղել հայկական Հայաստանի Հանրապետության կազմավորման օրվա դրությամբ, այսինքն 1990 թվականի օգոստոսի 23-ի հրճակագրով ստեղծված պետությունը ճանաչվել է միջազգայինորեն։ Եվ այս պատգամավորները իրենք իրենց վերաբերյալ որոշում են կայացրել։ Իդեպ հետաքրքիր է, որ գերագույն խորհրդի տարածքի գումարման գերագույն խորհրդի պատգամավորներ են եղել Հայաստանի 3 նախագահները։ Ռոբերտ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը եղել է նաև գերագույն խորհրդի նախագահը, իդեպ ստորագրել է անկախության հրճակագիրը, Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղ նախագահ գերագույն խորհրդի հետ պայն ինքն է եղել։
Գերագույն խորհրդի պատգամավորներ են եղել նաև Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը։ Իդեպ ասեմ, գերագույն խորհրդը ունեցել է շատ երևելի գործիչներ, պատգամավորներ, Փառք Աստծո, նրանցից մի զգալի մասը հիմա ողջ են։ Օրինակ գերագույն խորհրդի պատգամավորը եղել երևելի գործիչներից Վազգեն Սարգսյանը, գերագույն խորհրդի պատգամավորներից է եղել ՀՀԿ հիմնադիր Աշոտ Նավասարդյանը, Հայաստանի նախկին վարչապետ, հիմա ԵԱՏՄ-ի բանկի նախագահի տեղակալ Տիգրան Սարգսյանը, գերագույն խորհրդի պատգամավորներ են եղել եւ հիմա հանրային կյանքում շատ ակտիվ գործունեություն ծավալող գործիչներ, Արա Սահակյանը, որ եղել է գերագույն խորհրդի քարտուղարը եւ նույնպես ստորագրել է անկախության հռչակագիրը, Վազգեն Մանուկյանը, Ռուբեն Ակոբյանը, Պարուհի Հայրիկյանը, Խոսրով Հարությունյանը, Լևոն Ստեփանյանը, Սուրեն Զոլյանը, Հրանտ Խաչատրյանը, Դավիթ Շահնազարյանը, Մերուժանտել Գուլյանյանը, բազմաթիվ մարդ, ես թվարկեցի մարդիկ, որոնք հիմա հանրային ակտիվություն են ցուցաբերում հանրային կյանքում, բարեբախտաբար շատ գործիչներ դեռ ոչ են գերագույն խորհրդի պատգամավորներ, ցավոք որոշները մի զգալի մասը մահացել են, ցավոք նրանց թվում է եղել նաև իմ հայրը Ֆերդինանդ Ղազարյանը, նույնպես եղել է գերագույն խորհրդի պատգամավոր, ով ընտրվել էր Ջերմուկ քաղաքը եւ նրա հարակից բնակավայրեր ընդգրկող մեծամասնական ընտրատարածքից, եւ գերագույն խորհրդի պատգամավորները, նրանք ստեղծել էին նաև գերագույն խորհուրդ պատգամավորական ակումբ, որի նախագահը Ռուբեն Թորոսյանն է, Փառք Աստծո, ողջ եւ ապրում է Միացյալ Նահանգներում, այսինքն հասարակական կազմակերպություններ են ստեղծել։ Այս ճշնամական խմբի ներկայացուցիչներից էլ են եղել գերագույն խորհրդի պատգամավորներ, Հովի Կաղազարյանը, հիմիկվա այդ ԿՊ-ի պատգամավորը, դա նույնպես եղել է գերագույն խորհրդի պատգամավոր, իհարկե այն ժամանակ այլ կարգավիճակով, հայաղապողական դաշնակցության անդամ եւ Հոյիդա խմբակցության անդամ գերագույն խորհրդի դաշնակցական, հիմիկվա ԿՊ-ի Հովիկ Աղազարյանը։ Վերջերս որ մահացավ Վիգեն Խաչատրյանը, դա նույնպես եղել է գերագույն խորհրդ, այսինքն իրենք իրենց ստեղծած պետությունը հիմա ուզում են դրանք քանդեն քայքայեն, բայց մենք չպիտի թույլ տանք։ Գերագույն խորհրդի պատգամավորները իրենք, ես զարմանում եմ շատ շատերի пассивությունը, հիմիկվա իրենց ստեղծած պետությունը, նվիրական ջանքերով ստեղծած պետությունը ո՞նց են թույլ տալիս նրանք, ո՞նց չեն բարձրաձայնում, ո՞նց չեն աղաղակում, նրանք անկախության հայրերն են մեր, այսինքն մենք նրանց տես պիտի ընդունենք եւ իրենք առաջին հերթին պետք է այդ զգացողությունը ունենան, որ իրենք այս պետության անկախության հայրերն են, իրենք են ստեղծել այս պետությունը, եւ պետք է այդ զգացողությամբ էլ հիմա պայքարեն, երբ որ տեսնում են դա վտանգված է դրա գոյություն, ովքեր են այս քյուրի մածությունները, որ կան մեր ժողովրդի նվիրական երազանքների, հերոսական պայքարի արդյունքում ստեղծված պետությունը դնեն այս վիճակի մեջ, պետության տարածները հանձնեն ճշնամուն, զոհ են այս պետության լուսավոր քաղաքացիների, երիտասարդների կյանք, ովքեր են սրանք, փողոցային թափթփուկներ։ Ուրեմն մինչ այդ 89 թվականի դեկտեմբերի 1-ին ընդունվել հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, տենց է կոչվում որոշումը, հայկական ԽՍՀ-ի գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշումը, որով էլ հիմք է եղել հայկական ԽՍՀ 12-րդ գումարման գերագույն խորհուրդը ստեղծելու մասին։ Ուրեմն սա էլ ասեցի, ուրեմն ես էլ շատ կարևոր բան ու այս պատմական մաս ավարտում ենք, այսինքն Հայաստանի անկախության հռչակագրով ոչ թե Հայաստանը ընդունելա 18-ից 20 թվականների առաջին հանրապետության իրավահաջորդությունը եւ ոչ էլ ընդունելա հայկական ԽՍՀ իրավահաջորդ, այսինքն ստեղծվել է, սա շատ կարևոր բան է, ստեղծվել է նոր պետություն, նոր մեր անկախության հռչակագիրը, սա կարդամ դրա նախաբան, ասում եմ մենք շարունակում ենք 18-ից 20 թվականի Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, այսինքն ժողովրդավարության ավանդույթներն ենք շարունակում, բայց իրավահաջորդությունը չենք ընդունում, ինչ պայմանագրեր է ստորագրել 18-ից 20 թվի Հայաստանը, Ալեքսանդրապոլի պայմանագիրը կնքել, տարածքները հանձնել թուրքերին, չգիտեմ, չենք ընդունում մենք դրա իրավահաջորդը, չենք դրա տերը չենք, ոչ է տերն ենք, սովետական միությունը եղել դրա կազմում, եղել հայկական ԽՍՀ դրա կազմում, եղել Լեռնային Ղարաբաղ ինքնավարման, փլուզվել այդպես, մենք Լեռնային Ղարաբաղն ու Հայաստանը միասին ստեղծում են նոր պետություն, սա շատ կարևոր է։
Օրինակ Վրաստանի եւ Ադրբեջանի պարագայում այլա։ Նրանք էլ չեն ընդունում վրացական ԽՍՀ-ի իրավաճորդությունը։ Չեն ընդունում ադրբեջանական ԽՍՀ-ի իրավաճորդ, Ադրբեջան ավելին, ադրբեջանական ԽՍՀ-ն համարում է որպես ապորինի կազմավորում։ Չի ընդունում այն, ինչ որ դրա հետ կապված է։ Եվ ասում եմ, ընդունում եմ 18-ից 20 թվականի Ադրբեջանի ժողովրդական հանրապետության ժողովրդավարական հանրապետության իրավահաջորդությունը։ Բայց մենք չենք ընդունում 18-ից, մենք նոր պետություն ենք ստեղծել։ Պետություն ենք ստեղծել հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի տարածքի վրա խորհրդային միության օրենքները եւ սահմանադրությունը արգելով։ Ճիշտ այն իրավական պրոցեդուրաներով, ոնց որ այդ պահին այդ պետության սահմանադրության մեջ նկարագրված է եղել։ Այսինքն բացարձակ մաքուր օրինական իրավական պետություն, որը միջազգայինորեն ճանաչվել են, չի ասա կարևոր։ Որովհետև այն հիմարները, բոլոր նրանք, ովքեր հիմա Ալմատայի հռչակագրից են խոսում, սահմաններ են ընդունում, ասում են, հիմիկվա Հայաստանը դա հայկական ԽՍՀ-ի սահմաններն է, ապուշ։ Տարերը գիտես կարդա։ Ո՞նց է հիմիկվա Հայաստանը հայկական ԽՍՀ-ի սահմանը։ Հիմիկվա Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է Հայաստանի եւ Արցախի, այսինքն այդ պահի հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի Կառավար մարզի վերամիավորման արդյունքում։ Այդ է գրած մեր անկախության հռչակագրում։ Տենց է ստեղծվել այդ պետությունը։ Ես սա շատ կարեւոր բան է։ Եվ Ալմատայի հռչակագիրը ինչի մասին է խոսում։ Եվ Ալմատայի հռչակագիրը ընդամենը ասում է, արդեն անկախ պետությունները ստեղծում են մի հատ նոր կազմակերպություն, անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն։ Բայց մենք անկախացել ենք, չէ՞ որ դարրել ենք այդ կազմակերպության անդամ։ Որում ուրիշը հիմնադրել է, Բելարուսը, Ռուսաստանը, Ուկրաինան այդ կազմակերպությունը հիմնադրել են Ալմայթայի հրճակագրով, մենք ընդամենը անդամակցել ենք այդ կազմակերպությանը։ Եվ վավերացնելուց հենց այդ նույն գերագույն խորհուրդն ասում է. ես վավերացնում եմ այդ հրճակագիրը, բայց դա սահմաններին չի վերաբերում։ Սահմանային հարցերը պիտի լուծվեն միջազգայինորեն ընդունված կարգերով, իսկ դա մի ձև գոյությունի, միջազգային պայմանագիր երկու պետությունների միջև։ Չես կնքում այդ միջազգային պայմանագիր, ջահանդամին կնքես, գյորին կնքես։ Եվ Հայաստանը մինչև 18 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը լիարժեք իշխանություն ա ունեցել այն տարածքների վրա, որոնք ամրագրված են մեր պետության անկախության հռչակագրով, որով այդ պետությունը ստեղծվել է։ Եվ ահա ադրբեջանա-թուրքական հեղափոխությամբ գալիս են ադրբեջանա-թուրքական շահեր սպասարկող հանցախումբ, դրա պարագլուխ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, եւ վերցնում մեր պետության, մեր 23 օգոստոսի 23 անկախության հռչակագրով ստեղծված պետության տարածքները ճանաչում, ասում ես ճանաչում եմ ադրբեջանի կազմ։ Հորդ ճանաչի ադրբեջանի կազմ, քեզ ճանաչի։ Ոնց քեզով այդ իրավունքը տվե։ Այն էլ առանց վավերացման, առանց սահմանադրական դատանի, առանց խորհրդարանի, առանց որևէ մի հոգի, մի հոգի, ինչ որ մի հատ կուսակցության առաջի ամարի տեխնացու, որը ապորինից բաղեցնում է վարչապետի պաշտոնը, քեզով այդ իրավունքը տվե։ Սպետությունը ստեղծվել է լրիվ ուրիշ պատմական ծագում, դու ընդամենը որպես քաղաքական պաշտոնյա մի պարտավորություն ես ըստ քո երդման ծառայես այդ պետությանը հարգելով նրա օրենքն, սահմանադրությունը եւ օրենքները։ Քեզով է իրավունք տվել խախտես մեր սահմանադրությունը։ Չէ, ես ես եմ ճանաչում, ես եմ, դու ով ես այդ փնթի անլվա։ Ով ես, որ դու ես ճանաչես, այն ճանաչես։ Մենք ճանաչված պետություն, միջազգայինորեն ճանաչված պետության մասին ենք մենք խոսում։ Ես եք ինչ ասում մեր անկախության հռչակագիրը, հիմա գանք դրա բովանդակությանը։ Նախաբան, այսինքն մինչև կետերով անցնելը, հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդ, այսինքն ինքը դեռ, քանի դեռ չի ընդունել դեռ հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, ասեցի 12-րդ գումարման, հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից եւ միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, ուշադրություն, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը,
հրճակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Վերջ, կնիկ, պետություն ստեղծվեց։ Սրանով ստեղծվեց պետությունը, հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին որոշման հիմքով, միջազգային սկզբունքներով, ժողովրդավարական ավանդույթներ շարունակելով։ Եվ ասում է, կետ առաջին, հայկական ԽՍՀ-ն վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն, կրճատ Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունն ունի իր դրոշը, զինանշանը եւ հիմնը։ Ստեղծվեց պետություն, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Մենք հիմա 2024 թվականի օգոստոսի 22-ին, օգոստոսի 23-ին ապրում ենք այդ օրը ստեղծված Հայաստանի Հանրապետությունում, հանդիսանում ենք այդ պետության քաղաքացին։ Կետ երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, օժտված պետական իշխանության գերակայությամբ, անկախության լիիրավությամբ։ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում են միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրություն եւ օրենքները։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, իսկ որն է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքը, նախաբանում է տված հայկական ԽՍՀ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման արդյունքում ստեղծված պետության տարածքն է, այլևս Հայաստանի Հանրապետության ողջ տարածքը, եւ այնտեղ պիտի գործեն Հայաստանի Հանրապետության օրենքները։ Եվ այդպես գործել են մինչև 18 տվյալ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, նույնիսկ դրանից հետո մինչև 2020 թվական սեպտեմբեր։ Հիմա գործում է, բա խախտվել է, բա ով է խախտը, նա որ մնացել է իշխանության ղեկին, հանցագործ։ Երրորդ կետ, հայոց պետականության կրողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որն իր իշխանության իրականացնում ամիջականորեն ներկայացական մարմինների միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքների հիման վրա։ Բայց այսօր պարզվում է, Ալիևն է որոշում կայացնում, փոխվի սահմանադրություն, հրաժարվենք այս հրճակագրից։ Մի հատ հետ ամնաց Միջնադարյան հաստակիտ բռնապետ։ Ո՞վ է, որ որոշումներ կայացնի, ո՞վ է նրան այդ իրավունքը տվել։ Ժողովուրդն է իշխանության տերը, որը ստեղծել է այդ պետությունը, եւ ինչ գնով է ստեղծել։ Հələ մդ մտքով գնացեք այդ ժամանակ, մի հատ հələ հիշեք պատմությունը։ 88 թվականի Ղարաբաղյան շարժումն է նախորդ էս իրադարձություններին։ 89 թվականից սկսած արդեն հայ-ադրբեջանական ռազմական հակամարտությունն է նախորդ էս իրադարձություններին։ Սրան հաջորդող իրադարձությունները եղել են փառապանց հաղթանակները, երբ որ Ադրբեջանը բռնապետական, նաև սովետական ռեժիմով փորձել են ճշում գործադրել հայ ժողովրդի կամքի, ազատատենչ մտքի վրա, բայց ժողովուրդը միասնաբար դուրս գալով պայքարի հաղթանակներա կերտը եւ լիարժեք իշխանությունը հաստատել իր անկախության հռչակագրով հաստատված տարածքի վրա։ Եվ ի՞նչ ունենք մենք հիմա։ Ու՞մ մեղքով այս վիճակը եւ ո՞նց ենք մենք սա հանդուրժում։ Չորրորդ կետ, Հայաստանի Հանրապետության տարածքում բնակվող բոլոր քաղաքացիների համար սահմանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Հայաստանի տարածքը նաև Արցախի տարածքն է, հիմա որ ասում են արցախցիները Հայաստանի քաղաքացիներ չեն, Կոլումբիայի քաղաքացիներ է։ Սա իմ ազնագիրն է, նույն ազնագրից ունեն Արցախի մեր բնակիչները, մեր քաղաքացիները։ Ինչ է գրել ազնագրի վրա։ Նիգերիայի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն։ Ինչ է գրած այդ անձնագրի վերջին էջում։ Անձնագիրը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, անձնագիրը կրողին հովանավորում է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ունի անկախության հռչակագիր, որի 4-րդ կետն ասում է, Հայաստանի Հանրապետության տարածքում բնակվող բոլոր քաղաքացիները Հայաստանի քաղաքացիներ են։ Ինչ է նշանակում անձնագրի կոդը 001-ա, թե 012-ա, թե 070։ Եվ ինչից եք խոսում, ու՞մ եք հիմարի տեղ դրե։ Դրանք մեր երկրի քաղաքացիներն են, ծնված օրից ապրելով իրենց երկրում։ Չասեմ եմ մյուս կետերը, որը վերաբերում է տնտեսական կարգին, անվտանգությանը եւ այլը, կարևոր երկու կետ է հռչակագրի ժամանակը տնտեսելով նաեւ։ Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում, եւ ուշադրություն,
արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Այսինքն այս պետությունը ստեղծվել է իր առջև ունենալով խնդիր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման իմաստով։ Եվ դա եղել է մեր արտաքին քաղաքականության գերակայություններից մեկը, որովհետև հռչակագրի պահանջը չի կարա Հայաստան Հանրապետություն անով պետություն լինի, եւ այդ պետությունը չպայքարի 15 թվականի ցեղասպանության ճանաչման համար, ընդ որում նշվում է շատ կարևոր, ամեն բառն է կարևոր, ոչ միայն Օսմանյան Թուրքիայում, այլև արևմտյան Հայաստանում, այսինքն մեր հռչակագիրը իր մեջ պարունակում է նաև արևմտյան Հայաստան եզրույթը, ինչը որ հետագայում, այսինքն ինչի համար ասա, որովհետև հայոց ցեղասպանության ճանաչումը, երբ որ քաղաքացիներ նաև Թուրքիայի կողմից դրա ճանաչման, դա նաև արևմտյան Հայաստանի որպես միավորի վերականգնման գաղափարն է իր մեջ պարունակում, բան չեն թուրքերը խառնվել իրար, բան չեն ադրբեջանցիները խառնվել իրար, որովհետև ամբողջ արդարության իմաստը դրած է այս հռչակագրի մեջ։ Արդարություն ոչ միայն մեր ժողովրդի համար պատմական արդարության, այլև միջազգային իմաստով, որովհետև ցեղասպանությունները դրանց միջազգային անցագործություններ են, ցեղասպանությունների ճանաչումը եւ դատապարտումը դա մարդկության խնդիրն է, ոչ թե միայն մի պետության, մի ժողովրդի։ Հայոց ցեղասպանությունը դա միայն հայ ժողովրդի դեմ իրականացված հանցագործություն չի, դա մարդկության դեմ իրականացված հանցագործություն է, որից տուժել են նաև հայերը, եւ ոչ միայն հայերը, նաև արևմտյան Հայաստանում, Օսմանյան Թուրքիայում ապրող հույները, քրդերը, այլ ազգությունների ներկայացուցիչները։ Եվ ամենակարևոր վերջին կետը, 12-րդ կետը այս հռչակագրի, սույն հռչակագիրը հիմք է ծառայում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մշակման, իսկ գործող սահմանադրության մեջ փոփոխությունների լրացումների կատարման, պետական մարմինների գործունեության, Հանրապետության նոր օրենսդրության մշակման համար։ Այսինքն հիմքը սա է, ուզում ես 2024-ին փոփոխություն կատարի սահմանադրության մեջ, 27-ի, ուզում ես նորն ընդունի, հիմքը անկախության հռչակագիրն է, նախաբանը պիտի հղում կատարի անկախության հռչակագիրն, այնպես ինչպես որ դա հիմա գրած է մեր սահմանադրության նախաբան, դա բացառված բան է, դրանից հրաժարվել է։ Ես հիմա կասեմ, թե ինչ է նշանակում դրանից հրաժարվել։ Դրանից հրաժարվել նշանակում է հրաժարվել այս պետությունից, այն պետությունից, որը գոյություն ունի, ես դա կասեմ իմ այն մամփոփման մեջ։ Եվ ահա այս մի պահ կար, որ այս անկախության հռչակագրի նկատմամբ ոնց որ պասիվացել էր վերաբերմունքը, ես դրան նայել եմ, թե ինչ ուղերձներ են եղել ժամանակի ընթացքում անկախության հռչակագրի ընդունման օրը, եւ ես երբ որ դրա մասին բարձրաձայնեցի, այն ինչ որ կա այդ հրապարակային, ասենք սա, ես սուղակի փաստերն եմ ներկայացնում, դա 2022 թվականի օգոստոսի 23-ն էր, եւ ես որպես անհատ քաղաքացի հանրապետության հրապարակում հրավիրեցի հանրահավաք, եւ հանրահավաքից առաջ նաեւ նամակներով դիմել է գերագույն խորհրդի բոլոր պատգամավորներին, որպեսի գան հավաքվեն, դալիճ էինք վարձե, որ գերագույն խորհրդի խորհրդանշական նիստ անցկացնեն եւ իրենց հավատարմությունը հայտնեն իրենց իսկ կայացած որոշմանը, եւ բարեբախտաբար դա կայացավ, մոտ 30 պատգամավորներ գերագույն խորհրդի եկան այդ նիստին, մասնակցեցին, հայտարարությամբ հանդես եկան, այդ օր եղավ հանրահավաք, ու իհարկե լուրջ խոչընդոտներ եղան ինձ համար, այս Ռուբեն Թորոսյանը, որը մեծ աջակցություն էր հայտնել այդ գերագույն խորհրդի նիստի կազմ, ինքը Միացյալ Նահանգներում էր, բայց այդտեղ ինչ-որ մի հատ քարտուղար կա, անունը չեմ ուզում, տամսկի չեմ էլ հիշում, որդին էլ ինչ-որ ոստիկանության աշխատող Պայստազորի գնդապետ, խափեցին զուգակի, խափեց նենգաբար, ոչ ցուցակը տվեց պատգամա, ոչ հերիքի չոկնեց, հետնել եկավ, առիթ օգտագործեց այդ հավաքի կազմակերպման, անդամը վճարել, փողը հավաքեց, գնաց, անազնիվ մի մարդ։ Բայց այնուամենայնիվ այդ նիստը կայացավ, ես ինքս անձամբ հանդիպումներ էի խնդրել նախկին նախագահներին, ովքեր եղել են գերագույն խորհրդի պատգամավորներ, հանդիպում եմ ունեցել Ռոբերտ Քոչյանի հետ, հանդիպում եմ ունեցել Սերժ Սարգսյանի հետ, ինչ չընդունեց ցավոք սրտի Լևոն Տեր-Պետրոսյանը, ասացին, որ զբաղված է, այդտեղ չան, դու չցանկացավ հանդիպել,
աշխատանքային քննարկում ա եղել նիստից առաջ, մի շարք պատգամավորներ եկան քննարկման, մի հատ ուրիշ տեղ իմ ընկերներից մեկը դա սրային տրամադրել հանդիպման, սուրճ թեմա, եկել են քննարկել են հովի կաղազարյան այդ քպյական, գնաց է հետո հաղոր բան ա տալի, հարցազրույց այդ ասում ա, Էդգար Ղազարյանը մարս մտեղա ժամանակ կոմիտասի վրա օֆիսա վերցրել, տխմար էլի, մեկին խնդրել եմ իր տարածքը տրամադրել, նրանց բերել են, բերեցի կերցնես, խմցնես, եւ քննարկման հնարավորությունս հլ եթե հիմար դες բաներ դուս տա, բայց ամենայնիվ այդ կայացավ, այդ հանրահավաքը կայացավ, եւ ի՞նչն էր այդ հանրահավաքի իմաստը, որ խախտված ա մեր անկախության հռչակագիրը, 12-րդ կետն ասում ա, որ պետական մարմինների գործունեությունը պիտի համապատասխանի հռչակագրին, մենք հիմա ունենք վարչապետ եւ կառավարություն, որի գործունեությունը ոչ միայն չի համապատասխանում, այլ հակասում է անկախության հռչակագրին, ուրեմն ի՞նչ ա պետք անել, սկսել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, ինչի իրավունքը ազգային ժողովն ուներ օգոստոսի 2-ից, այսինքն օգոստոսի 23-ին հայտարարվեց, ես ի՞նչ խնդիր դրեց, ասի պետք ա պահանջել վարչապետի հրաժարականը, ինքը չկար այդ օրը, փախել էր, չգիտեմ, շորժա էր գնացել լողի մրցումների, չգիտեմ, հետո Սևանի ամառանոցից չեկավ Երևան, բայց ասեցի լավ, եթե ինքը հրաժարվում ա, ինքը չի ուզում հրաժարական տա, ուրեմն պատգամավորները պետք ա սկսեն անվստահություն հայտնելու գործընթաց, հերիք չի դա չսկսեցին, մեր պատգամավորները հետ էլ իրանք դուրս եկան իմ դեմ, իսկ ինչ իրադարձություններ եղավ դրանից հետո, ես ես հիմա քիշեցնեմ ամսա թվերով, օգոստոսի 23-ի հանրահավաքից հետո փոխարեն է սկսել քաղաքական գործընթացը, ինչի՞ չսկսեց, օգոստոսի 31-ին տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Շարլ Միշել հերթական հանդիպումը, իդեպ եթե նկատել եք, այդ ֆորմատով էլ հանդիպումներ չկան, հոկտեմբերի 6-ի Պրահա հայտարարությունից հետո Շարլ Միշել իր խնդիրը կատարել, Արցախ հանձնել են Ադրբեջանին, այլ չեն հանդիպում այդ ձևաչափում, օգոստոսի 31-ին հանդիպել են սրանք, սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը հարձակվել Հայաստանի վրա, Ջերմուկի հրետակոծություն, Սյունիք, Վայոց Զոր, Գեղարքունիք, մարտական գործողություններ, սեպտեմբերի 13-15 այդ մարտական գործողություններից հետո պատերազմական սպառնալիքի տակ, իդեպ այդ ժամանակ եղավ նաև սեպտեմբերի 15-ի մեծ հանրահավաք ազգային ժողովի շենքի դիմաց, զոհված զինծառայողների ծնողները էին նախաձեռն է, ես էլ էին դե գիշերը մնացին 14-ի լույս 15-ի գիշերը, 15-ի մեծ հանրահավաք եղավ, էլի գնացին պատգամավորներին ասում ենք, ժողովուրդը հավաքվել են, վարչապետի անվստահության գործընթացը սկսեք, չսկսեցին, այդ ժամանակ է չսկսեցին, ու ինչ եղավ դրանից հետո, այդ ուժի սպառնալիքի տակ հոկտեմբերի 6-ին սրան տարան Պրահա, ստորագրեց Իլհամ Ալիևի, Շարլ Միշելի եւ Էմանուել Մակրոնի հետ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու այդ Ալմատայի հռչակագրած ցնդաբանությունը, եւ ինչ եղավ դրանից հետո, դեկտեմբերի 12-ից Արցախի շրջափակում Շուշիի մատույցներում բնապահպան կոչվածների միջոցով ապրիլի 23-ից 2023 թվականի Հակարի կամրջի մոտ ադրբեջանական հսկի ճանցակետ Արցախի տոտալ շրջափակում, որից հետո 2023 թվականի սեպտեմբերի 19-ի գրող Արցախի վրա եւ ուժի սպառնալիքի, ցեղասպանության սպառնալիքի տակ ոչ արցախահայության բռնի տեղահանություն, սրանք են իրադարձումներն են, որոնք եղել են 2022 թվականի օգոստոսի 23-ից հետո, երբ մեր պարլամենտը չսկսեց այն ժամանակվանից, երբ իրավունք ունեն, մինչ օրս չեն սկսել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Հիմա նայում ենք ուղերձներին, ի՞նչ վերաբերմունք ա եղել անկախության հռչակագրին, առաջին ուղերձը, որ ես տեսա, դա 2008 թվականին Սերժ Սարգսյանի, նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձն է, նախագահներից հետևյալն է, 2008-ին, 2009-ին, 2010-ին, այսինքն ամեն տարի այդ սկզբնական շրջանում Սերժ Սարգսյանը ուղերձներ ա հաղել, ընդ որում 2010-ին 20-ամյակի առիթով, հետագայում ուղերձներ չեն եղել, այսինքն անկախության այդ հռչակագրի օրը նույնիսկ մեր տոների հիշատակի օրերի մասին օրենքում չի հիշատակվում, անկախության տոն որպես նշում ա սեպտեմբերի 21-ին, բայց օգոստոսի 23-ը, դե ինչ օգոստոսի 23-ի ինչ օրա, քաղաքացու օր կա հիմա տոների հիշատակի օրենքում, Արմեն Սարգսյանն ա ուղերձ ունեցել 2020 թվականին օգոստոսի 20-ին, 30-ամյակն ա եղել, 21-ին չի ունեցել,
22-ին վաղը Խաչատրյան ունեցել, ինչի համար, որովհետև 22-ին արդեն հանրահավաքեր նախատեսված, դրա կարևորության մասին էր խոսում, 22-ին ամին կամ Նիկոլ Փաշինյան, Համալեն Սիմոնյան ուղերձներ անկախ հիշել են, հիշեցին սրանք, որ անկախության հռչակագիր կա։ Ու դրանից հետո, ասենք 2023 թվականին Վահագն Խաչատրյանի ուղերձ անկախության հռչակագիրը չի եղել։ Հիմա այսօրվա այս թեմատիկ զրույցից հետո կարող է Վահը աշխատակազմը բզբզեն ասել բանա։ Ուշադիր են, ոնց որ նայում են, բերեք մի հատ տեքստ գրենք տանկցած ստորագրի։ Նիկոլ Փաշինյան 2018-ի մայիսի 8-ին է ընտրվել վարչապետ, օգոստոսի 23-ի ուղերձ չի ունեցել։ 2019-ին ունեցել է, 20-ին էլ ունեցել, որովհետև 30-ամյակն էր, այդ հոբելյանականին ունեցել, 21 թվականին ուղերձ չի ունեցել։ Այսինքն հարց է, չի առաջանում, եթե 20 թվականին, ընդ որում 20 թվականի օգոստոսի 23-ին պատերազմից առաջ էր, այդ ժամանակ ինքը ուղերձ ունեցել է, բայց 21 թվին արդեն պատերազմից հետո չենք խոսում անկախության մասին, հռչակագրի մասին, որովհետև պետությունը տանում ենք դեպի կործանման։ 2022 թվին, քանի որ հանրահավաք էր, մի ուղերձ հրապարակեցին դրան, ինքը շորժայում էր, վարչապետի գավաթ լողի մրցաշար, բայց ուղերձ ունեցել, դպարտ է, չէ, աշխատակազմը գրել, ստորագրել է։ 23 թվականի ուղերձում, նայեք ինչ ասում, 2020 թվականի պատերազմից առաջ ու հատկապես պատերազմից հետո բազմիցս եմ ընթերցել և վերընթերցել անկախության հռչակագրի տեքստը։ Եվ պետք է խոստովանեմ, ետ պատերազմյան ընթերցումներս որոշակիորեն տարբերվել են նախապատերազմյան ընթերցումներից։ Հլես ապուշին։ Ձեր առնում են, այսինքն ընթերցել հիմա անկախության հռչակագրի տեքստը իմ աշխատասենյակում, իմ տան աշխատասենյակում պատից կախած է, պետական զինանշանի հետ միասին։ Իսկ ի՞նչ է նշանակում, պատերազմից առաջ եմ ընթերցել, գիրք ես կարդում, էդի վեպա, չգիտեմ, պատվածքա, որ դու ընթերցես, երեխա վաղ ուրիշ ձևի հասկանաս, մեծանաս ուրիշ ձևի հասկանաս, պատերազմից առաջ, ումա հետաքրքիր, դու հասկացել ես, թե չես հասկացել, ակնհայտա, որ դու չես հասկացել, իրավական ակտ է, իրավական ակտը փաստաթուղթը, դրան նշանակությունը, դրա կարգավորումները, քո հասկանալ չհասկանալու հետ կապ չունեն, է դա, դա փաստ է, որ արձանը չես հասկանում, ջանդամը հասկանաս, մենք հասկանում ենք, որ պետական մարմինների գործությունը դրան համապատասխանում է, քանի որ պատերազմից հետո իմ, ինչ ասում, հետ պատերազմ որոշակյորեն տարբերվել են նախապատերազմյան ընթերցումներից, կետաս կնստես բանտում, այնքան կընթերցես, այնքան կհասկանաս, որը չասած, ոնց հասկացել եմ, չեմ հասկացել, պետությունը ստեղծվել դրան, ի՞նչն ես հասկացել, ի՞նչ չես հասկացել, պատերազմը իրա վրա ազդել է, իրա գիտակ, պարզ չէ, որ ազդել է, պատերազմից հետո հասկացել է, որ պատերազմից առաջվա իր առջև դրված խնդիրները 18 տվի ադրբեջանա-թուրքական հեղափոխության, այս պետությունը վերացնելն է, իսկ պետությունը ո՞ս պիտի վերացնի, առաջին հերթին այդ փաստաթուղթը վերացնելով։ Ուրեմն իրավական նշանակությունը, մեր սահմանադրությունը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընդունվել է 1995 թվականի հուլիսի 5-ին։ Այսինքն մինչև սահմանադրության ընդունումը, ըստ էության մեր պետության միակ իրավական հիմք հանդիսացած փաստաթուղթը, որով այդ պետության ստեղծման մասին է խոսքը, եւ հիմնական կարգը անկախության հռչակագիրը, եւ Հայաստանը բոլոր միջազգային կազմակերպություններին անդամակցել է անկախության հռչակագրի հիմքով, այդ թվում միավորված ազգերի կազմակերպությանը։ Հիմա մենք որ դարձել ենք ՄԱԿ-ի անդամ, ՄԱԿ-ը ճանաչում է, չէ, Հայաստանի Հանրապետությունը, ասես ճանաչում եմ, դու ոնց որ մնացած բոլոր պետությունները, ոնց որ ենթադրենք Լեհաստանը, ոնց որ Շվեդիան, ոնց որ Իսպանիան, ոնց որ չգիտե աշխարհում քանի պետություն, նույն ձևի քեզ որպես պետություն ճանաչում ենք։ Պետություն այդ պայն սահմանադրություն չունեցել, նոր ընդունվածը։ Իսկ ինչով է ճանաչել, անկախության հռչակագրով։ Անկախության հռչակագիրն էլ ասում է, այս պետությունը ստեղծում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման արդյունքում։ Ո՞վ է մեզ ասել, որ դուք լեգիտիմության պակաս ունեք։ Այս հիմա որ ապուշ ապուշ ապուսում են
միջազգային օրենք ճանաչված սահման, միջազգային օրենք ճանաչված սահմանը դա է։ Եթե քեզը միջազգային կազմակերպությունը ընդունում է որպես իր անդամ, եւ որևէ նախապայման չի դնում քո առաջ, որևէ պայման չի ասում, դու սահմանային խնդրեմ ունես, ես ի՞նչ ես գրել, ի՞նչ Լեռնային, Լեռնային Ղարաբաղ մենք Ադրբեջանին էլ ենք ճանաչել ՄԱԿ-ի անդամ, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմա, չկա այդպես բան։ Ոչ մի սահմանափակում չկա։ Էսա մեր երկիրը միջազգային օրենք ճանաչված, ավելին ես հապկի կանոնադրությունն եմ կարդում։ Հապն էլ այդ նույն ժամանակա ստեղծվել։ Ասում է, անկախ պետությունները հիմք ընդունելով իրենց անկախության մասին հռչակագրերը ստեղծում են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն։ Այսինքն, այդ կազմակերպության ստեղծման հիմքը հանդիսացել է Հայաստանի մասով։ Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հայաստանի անկախության հռչակագիրն էլ ասում է, Ֆորսա պետություն, Հայաստանի Հանրապետություն, պետությունը ստեղծվել է Հայաստանի Ղարաբաղի վերամիավորման արդյունքում։ Պարզ բան, դե քննարկելու հարց չկա։ Հիմա ինչ կարա մեզ բերի այն ինչ որ սրանք են ուզում անեն։ Տեսեք ինչ է ասում Ալիևը, ու շատ պարզ ասում։ Ասում է Հայաստանը պիտի ընդունի նոր սահմանադրություն, չի ասում փոփոխություն, ինչի համար։ Որովհետև փոփոխությունների դեպքում նախաբանը եւ սահմանադրության անփոփոխելի համարվող հոդվածները չեն կարող փոփոխությունների ենթարկվել։ Կարան փոփոխվեն այլ հոդվածներ։ Ալևն էլ ասում է, չէ, ինձ ինչի՞ է հետաքրքրում, մարդու իրավունքների պաշտպանության կառավարումները ունեք, չունեք, փոփոխեք, տեղական ինքնակառավարումը, դատական իշխանությունը կամ չգիտեմ, կենտրոնական բանկ, կենտրոնական տնտեսական ազգ, ինձ ինչի՞ է հետաքրքրում։ Պետական իշխանության մասին խորհրդարանական պետություն կլնեք, նախագահական կլնեք։ Մի բանը հետագիր, անկախության հռչակագրի մասին խոսք պիտի չլնի այդ սահմանադրության մեջ։ Իսկ եթե սրանք փոփոխությունների գնան, նախաբանը, այսինքն հռչակագրին հղումով մնալու է։ Դրա համար Ալևն ասում պիտի նորը ընդունենք, դրա համար Նիկոլ Փաշինյանը ասում նորը պիտի ընդունենք հուլիսի 5-ի այս տարվա իր աուղերձում է, չէ՞, սահմանադրության օրը փոխանակ մեր երկրի սահմանադրությանը կարևորությունը, նշանակությունը տա այդ դրա, այդ թվում նաև դրա մասը կազմող դրանից գերական կախության հռչակագրին, ասում է, չէ, մենք նորը պիտի ընդունենք։ Չգիտեն ինչ հոդված պիտի փոխենի, որովհետև ինչ չգիտեն, գիտեն, ասել է հվրաճ Ալիևը շատ հստակ ասում, ասում է, պիտի ընդունեն նորը, որով հրաժարվեն անկախության հռչակագրից այն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներից, որովհետև ասում է Նիկոլ Փաշինյան, դու ընդունեցիր, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, որովհետև դա մենակ Նիկոլ Փաշինյանն է ընդունել, նույնիսկ իրանց ազգային ժողովը դա չի վավերացրել, սահմանադրական դատանը չի քննի, նույնիսկ իրանց արդեն զավթած սահմանադրական դատանը չի վավեր, ասել որ դա սահմանադրության համապատասխանող է։ Դու ես ասես, դա քիչ է։ Հիմա գնացեք ազգովի, ձեր ստեղծած պետությունը քանդեք, վերացրեք։ Իսրանք էլ համաձայն են։ Իսկ եթե Հայաստանը ընդունես նոր սահմանադրություն, որով հղում չունեցավ անկախության հռչակագրին, դա նշանակում է, որ անկախության հռչակագիրը որպես փաստաթուղթ վերանում է։ Իսկ չի կարա ինքնա որպես պատմական փա, ոչ, վերացավ։ Եթե անկախության հռչակագիր չկա, ուրեմն Հայաստանի Հանրապետություն, պետությունը վերանում է, հասկանում եք, չկա այս պետությունը։ Հիմա եթե պետությունը վերանում է, ի՞նչ է տեղի ունենում։ Պետության տարածքում ստեղծում են այլ պետություններ, կամ այդ պետության տարածքը այլ պետություններ զավթում են։ Խորհրդային միությունը, որ վերացավ, ի՞նչ տեղ ունեցավ։ Այդ պետության տարածքում ձևավորվեցին նոր պետություններ։ Հարասլավյան որպես պետություն, որ վերացավ, ի՞նչ տեղ ունեցավ։ Հարասլավյայի տարածքում ձևավորվեցին նոր պետություններ։ Այդ թվում Խորվաթիան, այդ թվում Սերբիան, այդ թվում Չեռնագույնը եւ այլն։ Հիմա եթե Հայաստանի Հանրապետությունը վերանա, ի՞նչ պիտի լինի։ Դրա տարածքում պիտի ստեղծվեն նոր պետություններ, օրինակ Արևմտյան Ադրբեջանի Հանրապետություն։ Հենց Ադրբեջանը տարածքը զավթի, ասի ես ոչ մի երկրի տարածք չեմ զավթե։ Այդ պետությունը վերացել է, այդ պետության տարածքները նախկինում ինձ են պատկանել, ասում է, չէ՞, հիմարությունները։ Ես է պատմական արդարություն եմ վերականգնում։ Այսքան բան, ոչ մեկը, ոչ մի տարածք ու կվերանա Հայաստան, հասկանում եք։ Ընդ այդ ոնց որ կվերացա, ոնց որ վերացել է Արցախի Հանրապետությունը։
Իսկ Արցախի հանրապետությունը դա սուբյեկտ է Հայաստանի հանրապետության կազմում։ Ոնց որ ասենք օրինակ Նախիջևանի ինքնավար հանրապետությունը հանրապետության կարգավիճակով սուբյեկտ է Ադրբեջանի կազմում։ Բայց տեսեք օրինակ Նախիջևանն էլ չէ, թե պատմական հարցեր չէ, իրավական հարցեր է։ Պատմականորեն էլ է Նախիջևանը պատկան է Հայաստանին։ Բայց Հայաստանի հանրապետությունը ստեղծվելու պահին Նախիջևանից Հայաստանի Գերագույն Խորհուրդը պատգամավոր չի ունեցել։ Մեր Գերագույն Խորհուրդը իր անկախության հռչակագրում չի հեղումանում Նախիջևանին, ասում է Հայաստանի Նախիջևան ինքնավար հանրապետության հայկական խսի եւ ԼՂՄ-ի միավորումով ստեղծում են, չի ասել այս բան, որովհետեւ ընդից պատգամավոր չի ունեցել, ընդի կամքը չի կարացի արտահայտի, բայց Լեռնային Ղարաբաղից ունեցել է։ Սայակա, եւ եթե հիմա մենք հրաժարվում ենք մեր անկախության հռչակագրից, այս պետությունը վերանում է։ Մենք ամենաշատը կարա կլնենք, բայց դες բան չի կարա լինի, իհարկե։ Ազգային փոքրամասնություն Ադրբեջանի կազմում։ Իսկ Ադրբեջանի կազմում չի կարա հայ փոքրամասնություն լինի, որովհետեւ Արցախը օկուպացիան դա ցույց տվեց։ Մենք կարանք տեղահանվենք կամ ցեղասպանության ենթարկվենք այս տարածքի վրա։ Ոնց որ եւ պատմության մեջ եղել է։ Տեսեք հիմա ասում են, չէ՞, ստեղծեն 4-րդ հանրապետությունը հանրային ռադիոյին Բարեգամ Ղուկասյանին տված հարցազրույցում Նիկոլ Փաշտյանին հարցում ասում է. իսկ այս նոր համանդրության ընդունումը, պարոն վարչապետ, կարող ենք ասել, որ դա 4-րդ հանրապետության սկիզբն է, ասում է։ Կարելի է մտածել դրա մասին, չի բացառում դա։ Նման Հայաստանից փախած նախագահ կար, չէ՞, որ Ալիևի հայտարարությունից 21 թվականի անմիջապես հետո Քաթարում հայտարարեց, որ Հայաստանը պիտի ունենա 4-րդ հանրապետություն։ Դիտ համարակալումներ նոvar է, երրորդը որնա, չորրորդը որնա։ Պետություն ահունա մի անուն Հայաստանի Հանրապետություն։ Չորրորդ կարանեց իրանց ասած չորրորդ այն դեպքում, երբ որ սա վերանում է։ Իսկ որ սա վերանում է, կարեք ինձ ասեք, իսկ ով է տվել երաշխիք, որ ընդհանրապես դե պիտի Հայաստանի Հանրապետություն անունով պետություն ընդհանրապես լինի։ Բայց թուրքերը խոտ են ուտում, ադրբեջանցիները խոտ են ուտում, մինչև ատամները զինված դրան են սպասում։ Տխմարները ոգևորվել են, ասում են Ադրբեջանը հրաժարվել է Զանգեզուրի Միջանցք գաղափարից, ինչ ձերբերում սա արևմուտքի Միացյալ Նահանգների ճնշում։ Տխմարներ, հրաժարվել է, որովհետև երաշխիքա ստացել Նիկոլ Փաշինյանից, որ այդ տարածքի վրա լիարժեք իշխանություն ունենալու, էլ ինչ Միջանցք։ Հիմա Ադրբեջանում խոսում են Լաչինի Միջանցքի մասին, ինչի՞ չեն խոսում։ Զավթել են այդ տարածքը, էլ ի՞նչ Լաչինի Միջանցք։ Հիմա եթե իրանք ամբողջ Սյունիքը զավթելու են Վայոցձորնել հետը, էլ ի՞նչ Միջանցքի թուղթ ստորագրեն, պարտավորություն ստորագրեն, որ մի հատ էլ իրանք պարտավորությունը խախտեն։ Բայց սրանց հետ գնում են նոր սահմանադրության ընդունման ճանապարհով, որով պիտի մի նպատակ ունի՝ հրաժարվել անկախության հռչակագրից, հրաժարվավ այդ ամբողջ տարածքները զավթելու Երևանն էլ հետ, էլ ի՞նչ Միջանցք։ Հավի ուղեղ ունեցող մարդն էլ կարա այսքան բանը հասկանա։ Ո՞նց չեք հասկանում, որ այս պետությունը սրանք վերացնում են։ Եվ եթե հիմա հայ ժողովուրդը հենց անկախության հռչակագրի խորհրդով ինքնակազմակերպվածություն չունենա եւ չփրկի իր պետությունը այս ճշտամական ռեժիմի կեղտոտ այրունոտ ճանկերից, պարզապես Հայաստանի Հանրապետություն անունով պետություն այլևս գոյություն չի ունենա։ Ես չեմ կարող հավատալ այս մղձավանջին, բայց ամբողջ զարգացումները դրան են գնում։ Եվ մի ձև կա թերկել մեր պետությունը, դուրս կանգնել, էսի գոյա պահպանական, գոյա բանական հարց է։ Այն ես հիմա դա խոսում եմ, մարդիկ կան դա լսում են, դալը կարող է պատահի երանությունը։ Անցյալ տարի, անցյալ տարի այս օրը Արցախում թեկուզ սոված, թեկուզ առանց դեղերի, առանց շաքարի, առանց երեխաների սննդի, առանց հիգենի, հիգենիկ պարագաների, առանց վառելիքի մարդ էր ապրում անցած տարի օգոստոսի այս օրը։ Այսօր ընդեղ մարդ չի ապրում։ Անցյալ տարի այսօրը թեկուզ առանց լիազորությունների իրական իշխանության
իշխանության մարմիններ կային Արցախում, որի անունն էր Արցախի նախագահ, Արցախի ազգային ժողովի պատգամավոր, Արցախի կառավարության անդամ, Արցախի դատավոր։ Հիմա չկա։ Մի տարի անց է ընդամենը։ Ոչ ոք դա չմտածի, որ եթե Արցախի պարագայում դա կարարելն էր, որովհետև Արցախը ճանաչված չէր եւ այլն, Հայաստանը ճանաչված, Հայաստանը ճանաչված է ինչ սահմաններով։ Արցախի հետ միասին, եւ եթե մարսվել է միջազգայինորեն, է Հայաստանի այդ կտորը տանելով, այդ մարդկանց ցեղասպանելով եւ բռնի տեղահանելով, եւ դա մարսվել է, ոչինչ չի խանգարում շարունակելու համար։ Ով որ պիտի դա անի, Հայաստանը որ պիտի դա զավթի, դա Ադրբեջանն ու Թուրքիան են։ Իրանք չեն ճանաչի Հայաստանը։ Իրանք մինչ օրս չեն ճանաչում Հայաստանը որպես անկախ պետություն եւ մտադիր են զավթելու։ Մի դեպք է հնարավոր, երբ որ Հայաստանի ժողովուրդը տեր կանգնի իր պետությանը։ Իսկ Հայաստանի ժողովրդի մեջ դեռ կան մարդիկ, որ դրան բարև են տալի, դրա այդ հեծանիվ են քշում, դրա այդ նկարվում են, իրենց երեխաներին թույլ են տալի դրա տված մարոժնին ուտի։ Այդ մարդիկ զոհ են։ Բայց պիտի գտնվի մի գիտակից շերտ մեր հասարակության, որ փրկի մեր պետությունը կործանումից։ Եվ ես հույս ունեմ, որ քանի մենք ողջ ենք, այդ շերտը, այդ հասարակությունը, պետությունը գնահատող, պետության իմաստը, կարևորությունը, նշանակությունը հասկացող գոյություն ունի։ Եվ վաղը, օգոստոսի 23-ին, այդ պետության ստեղծման առաջի օրն է։ Շնորհավորում եմ բոլորիս օգոստոսի 23-ի մեծ տոնի արդիվ, եւ հուսով եմ, որ ամեն տարի օգոստոսի 23-ին մենք մեր պետությունը գովանբանելու, փառաբանելու, դրան ծառայելու հնարավորություն կունենանք։ Շնորհակալ եմ ուշադրության համար։